Շիրակի պետական համալսարանի ֆիզիկական կուլտուրա և սպորտ նախազորակոչային և ֆիզիկական պատրաստություն բաժնի 3-րդ կուրսի ուսանողները դասախոսներ Սամվել Մաթևոսյանի և Վահան Ղազարյանի ղեկավարությամբ ուսումնական պրակտիկան անցկացրել են Գյումրու Օյունջյան դպրոց վարժարանում։ Այսօր պրակտիկայի ավարտն ազդարելով ուսանողները սպորտլանդիա էին կազմակերպել դպրոցի 5-րդ դասարանի աշակերտների մասնակցությամբ։ Ուսանողները իրենց պրակտիկան հասկացում են մեր դպրոցում, ոչ միայն ֆիզկուլտուր առարկայից, նաև մյուս առարկաներից, և շատ լավ շարժերը ներդրում անցկացվում է մեր պրակտիկայի գործընթացը, և ավարտվում է, որ յուրաքանչյուր ֆակուլտետ իր պրակտիկայի ավարտի գեղեցիկ միջոցառումով ավարտում է։